Ձեզ ինչն են անգստացնում։ Ես երկրի դրություն, հողերի կորուստը, անպաշտպան լինելը։ Ինչի՞ է դիտելը։ Մենք ինչ ենք ուզում, խաղաղություն, մենք մեր հողին տերն ենք, սիրուն, մեր հողերը մշակենք, ապրենք, մեր երեխեքը մեծացնենք։ Հավատում եք, որ այդ խաղաղությունը լինելու։ Երբեք, ինձպես երբեք չի հավատում։ Այն դրոշ իմ տղայիս դրոշ։ Ինչպես հավատամ խաղաղության։ Ես կհաշվեմ թուրքի հետ։ Ես գիտես ինչ եմ փորձել, ես անմանի հրամանատար եմ փորձել, ամբողջ ջրականի կամանդիրն է եղել տղաս։ Ես որ ինչքան էլ ապրեմ, ես թուրքի հետ կհաշվեմ, երբեք դա չի լինի։ Ոչ էլ կհավատամ, որ կարելի է թուրքի հետ ապրած։ Թուրքը ինքը մեր լեզվով ասաց, լեզուն փողջը կտրած ոնց, փողջը կտրած ոնց, գիտեք ինչ անի։ Մի տեղ թաքնված անդաց, սպասմա, որ քեզ խայթի։ Թուրք հենց էդ կենթանին է։ Երբեք, երբեք ոչ կհաշվեմ, ոչ կընդունեմ այդ պայմանագիրը։ Իմ տղան մնացել անտեղ, ես ոնց պետք է հաշվեմ, զորով եմ գտել։ Երբեք գտնել։ Դրան էինք մեկ աժանի, մեր ժողովրդը դրան աժանի չիր։ Քանի տարեկան էր։ 29-ը, 29-ը տարեկանում ամեն ինչ կորցրեց, թողեց երկու երեխան ու կինը։ Այսօր ասում են ինչ ես արել, ինչ ես կռել։ Ինքը երբեք չի ենթարկվել նահանջին, իր ընկերները բոլորը նահանջել են, իսկ ինքը առաջադնացել զինվորներին փրկելու համար։ Իր այդ զինվորների փրկելը, որոնք վիրավոր 18 տարեկան վիրավոր խրամատում են եղել, ինքն էլ իրաց հետ մահացել։ Այսօր ինչին հավատա։ Հավատալու բան կա, որ հավատա։ Հիմա այսքան որի կան, մենք պիտի հավատանք, որ լավ։ Ես ամեն ինչ եմ հավատում, ի՞նչ կարա քանում։ Ոչ մի բան չեք կարա։ Ուշ արդեն, անելու համար շատ ուշ է։ Այդ իրավիճակը ո՞նց է եղել, հա, այդ զինվորների մոտ, որ գնացել է ձեր տղան։ Իրավիճակը իմ տղաս ասում էր, հենց ի սկզբանե ասում էր, սա պարտված պատերազմ մամա։ Մենք չենք հասկանում, որտեղ կռվենք, որտեղ գնում ենք, մեր տեղը գիտենք, կարծես թե մենք դավաճանված ենք։ Իմ տղան ի սկզբանե մաղցել էր, որ այս պատերազմը ուրիշ պատերազմ է, ինքը ապրիլյանին էր մասնակցել հերոսական գործակատար է ապրիլյան պատերազմին, ոչ մի զոհ չի տվել, իրան վաշտը կոչում էր լավագույն վաշտ։ Բայց ես պատերազմից ինքը ի սկզբանե ասես, որ սա մենք չենք կարող այստեղից հաստանակով դուրս գանք։ Ու երբ արդեն նահանջ են տվել, ինքը չի ենթարկվել նահանջին, իսկ զինվորները կանչել են, որ վիրավորներ ունենք։ Մենք ստեղ ենք, մենք նրանց նորից ենք նահանջել, գնացել այն զինվորներին փրկելու համար, բայց նկատել են իրանց շարժը ու թողել այդտեղ զինվորների հետ մահացել։ Որ օրը օկտեմբերի 6-ին, երբ արդեն հադրութը վերցրած էր, բոլորը նահանջ էին տվել, բոլորը փախչում էին, իսկ ինքը դեպի առաջա գնացել։ Այս որ թշնամին առաջ է եկել, հա, դրա մասին ի՞նչ եք մտածում։ Ի՞նչ պիտի մտածեք, նույն սցենարն է, նույն սցենարն է, ինչով ինչ սցենար տալիս են թուրքին, դրանով էլ առաջնորդում ենք, ի՞նչ պիտի ասեք։ Հողերը ամեն թշնամին առաջ է եկել, մենք ի՞նչ պիտի ասեք։ Մենք ի՞նչ կարող ենք անել։ Ինչ պետք է անենք։ Այս գյուղում հիմա մենք առանց զենքի, առանց որևէ գիտակցորեն անգիտակի ձևով ապրում ենք, քնում ենք արթնանում, ինչ կլինի կլինի, ի՞նչ անենք։ Ոչ գյուղից դուրս ենք գալու, ոչ էլ մտածում ենք, որ կարելի է այս գյուղը լքած, մեր գյուղն է, մեր ծննդավայրն է, ինչևէ չպետք է ապրենք այստեղ, ինչ կլինի կլինի։ Ձեր միակ տղան էր։ Ոչ, տղա ինքն էլ ազնվորակ։
Եղել է ու ինչի մայր զինվորական։ Քայլի նայեր, քայլի։ Ինչ անեմ։ Ընտանիքներ ոչ մի բանից չի։ Քայլով չի դեր։ Ինչ անեմ։ Վերջին անգամ երբ խոսեցիք դուք իր հետ։ Վերջին անգամ ամսի 5-ին։ Ամսի 5-ին եք խոսացել։ Իր ձայնը շատ դողդողում էր։ Ասեցի ինչ կա, ինչ չկա, ասեց, ման ոչ մի բան, բայց դուք լավ մնացեք։ Երեխին ուղարկի դպրոց, սա երկար է շարունակվելու, գյուղում ուղարկի դպրոց, երեխան արդեն դպրոցական է։ Ոչ մի բան, լավ կլինի այս երեխաներս, մենակ էլ ասեմ։ Ինքը արդեն մտադրված էր, որ ինչ պիտի լինի գնացան մահության։ Մեզ տղան և աղջիկն են, հա։ Չէ, Գորիսում են ապրում, տուն է քառել դրել մեջ։ Ինքը ոչ մի բանից ընտանիքը չի օգտվել, գրանցում չի եղել Ջաբրայելում, 8 տարի ապրել է, բայց որպես ասենք զինվորականի շենքում ապրել, գրանցում չի եղել այդ ժամանակավորը, ոչ մի օրենքներից չի օգտվել, այդ խրախուսումներից բանից, որ գրանցում չի եղել, ոչ մի բանից չի օգտվել, իրա համար ապրում է այդ ճան։ Լսում են գյուղում կրակոցը։ Շատ, ամեն օր, ամեն օր, մեր տունն էլ որ սա է, ամեն օր մեկ կրակոցներ են կողմից էլ եք ուսում, մի կողմից էլ, ամեն օր են կրակոցները լինում, ամեն օր։ Իսկ այն հայտնի միջադեպից հետո, հա, ապրիլին ոչ տեղի ունեցավ, դրանից հետո էլի եղել են կրակոցները։ Կրակոցները ամեն օր են։ Կրակոցները, թե ինչ կրակոցներ են, ինչ են, ով է իմանում, բայց կրակոցները ամեն օր լինում է։ Ձեր անազգանը կրական կրակոցները միշտ լսվում է։ Ձեր անազգանը կասեք։ Աշխեն Առաքելյան։ Իսկ ձեր տղայինը։ Անդրանիկ Աղաջանյան։ Կոչում ուներ։ Կապիտան։ Մայրը կոչում տված էր արդեն, չհասցրեց ստանա կապիտանը։